Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի եւ միջազգային կառույցների ներկայացուցիչներն այցելել են Կոռնիձոր, որտեղ երկրորդ տոնն է 400 տոննա մարդասիրական օգնությամբ 19 բեռնատար անշարժ կանգնած սպասում է ռուս խաղապահների եւ ադրբեջանական կողմի արձագանքին շրջափակված Արցախ մուտք գործելու համար։ Օտարերկրացի դիվանագետներին ուղեկցող փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը նշել է, որ նրանք այստեղ են տեղում ծանոթանալու իրավիճակին, հավելելով, որ այդ պայդրությամբ որևէ դրական տեղաշարժ չկա։ Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանն էլ հայտարարել է Ադրբեջանի մոտեցումը, որ մարդկանց երեխաներին սոված պահելու միջոցով ինչ որ նպատակի են ուզում հասնել, չի կարող ընդունելի համարվել ժամանակակից աշխարհում։ Ամբողջ երկայնքով կամրջի մոտ տեղակայված են իրենց ժողքերը։ Վերլուծությունները թողնում եմ ձեզ, հարգելի գործընկերներ։ Տասնյակ հազարավոր մարդիկ, խաղցած, դեղորայքի անհրաժեշտություն ունեցող մարդիկ, այն կողմում են, բեռները այս կողմում։ Արցախում կարծում են, որ Ստեփանակերտի եւ Բաքվի միջև երկխոսության ռուսական կողմի առաջարկած տեսլականը հավասարակշռված չէ։ Արցախի արտգործնախարարությունն ընդգծելով, որ կասկածի տակ չեն դնում կողմերին օգնելու Ռուսաստանի ձգտումը, ամեն դեպքում վստահ են Սերգեյ Լավրովի պնդումը, թե անհրաժեշտ է վարել երկխոսություն համաձայնեցնելու միջազգային պարտավորություններից, այդ թվում ազգային փոքրամասնությունների իրավունքների ապահովման մասին կոնվենցիաներից բխող իրավունքները, արտացոլում է միայն մեկ կողմի՝ Ադրբեջանի տեսակետը։ Նման մոտեցումը որոշում է հնարավոր երկխոսության արդյունքը եւ դրանով իսկ խաթարում ու արժեզրկում դրա իմաստը։ Նշված է արտգործնախարարության հայտարարության մեջ։ Պաշտոնական Ստեփանակերտը հավելում է, պնդումը, թե ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունն ազգային փոքրամասնության իրավունքների ապահովման խնդիր է, կեղծ խոսույթ է, որն առաջ է քաշում Ադրբեջանը։ Պաշտոնական Փարիզն ափսոսանքի հայտնում Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի շարունակական արգելափակման կապակցությամբ։ Ֆրանսիայի արտգործնախարարությունը տարածած հաղորդագրությամբ նշում է, սա հակասում է հրադադարի համաձայնագրերով ստանձնած պարտավորություններին ու վնասում բանակցային գործընթացին։ Փարիզն իր աջակցությունն է հայտնում Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելի հուլիսի 26-ի հայտարարությանը Լեռնային Ղարաբաղի բնակչության հումանիտար ծանր իրավիճակի վերաբերյալ։ Ֆրանսիան Ադրբեջանին կոչ է անում կատարել իր միջազգային պարտավորությունները, նաև վերակ Կանգնել Լաչինի միջանցքով բեռների մարդկանց ապրանքների ազատ տեղաշարժը, բնակչությանը գազի ու էլեկտրաէներգիայի շարունակական մատակարարումը։ Հեռախոսով խոսել են Ադրբեջանի ու Իրանի արտգործնախարարները։ Ջեյհուն Բայրամովը Հոսեյն Ամիր Աբդուլահյանին ասել է, թե իբր Ադրբեջանի դեմ արվող պնդումները կապված Լաչինի ճանապարհի եւ հումանիտար իրավիճակի հետ քաղաքական մանիպուլյացիաներ են։ 120 000 արցախահայերին շուրջ 8 ամիս շրջափակման ու հումանիտար ծանր պայմանների մեջ պահող երկրի արտգործնախարարը հայտարարել է, թե իբր հայկական կողմը պետք է վերջ դնի սադրանքներին ու հարգի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Իրանական իրնագործակալության փոխանցմամբ Աբդուլահյանը նշել է, որ Թեհրանն ու Բաքուն այժմ շարժվում են համագործակցության կառուցողական ու դրական ճանապարհով։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։